քո սրտից։ Ոչ ոք չունի։ Ամեն անգամ, ամեն ինչ սկսվում է նորից։ Սկսվում է նորից, ընդամենը քոմի, քոմի հայացքից։ Ամեն ինչ սկսվեց մի հայացքից, սիրտս դուրս եկավ իր ափերից, ես քեզ չէի սպասում, բայց եկել ես իմ հուշերից, սիրտս ցավեց իր մեղք չունեի, քեզանից թան կեսով ունեի, սիրտն իմ ավերել ես, կոտրել ցանկացել ես. Եթե գտնես մեկին սիրտդ կերել ցանկացող, նա չի լինի ինձ մեզ անկեղծ իրող, սերմին գողացել է սիրտս, թալանել է քեզ նով սիրածովը, Սավարնը խրեշտակ, դու իմ միակ։ Դու իմ միակ, ամենը թանգ էյակ, ու իմ հոգում սավարնը խրեշտակ, չեմ հասկանում, ինչու եմ կեզ ուտար, դու իմ միակ։ Չգիտեմ ակում ես թե սիրում, գուցե դու ոչ ինչ էլ չես ու, բայց ես քեզ հետ լուսա որապանգա այդես նում։ Քեզ, հենց քեզ էի տեսնում իմ կողքին, հենց դու էիր բացում իմ օրը առավոտ ձեքին, քեզ էի կարոտում, քեզ էի պատկերում իմ մտքերում, դու ու ուրիշ ոչ ոք։ Ու թե գտնես այն միակին, ում սիրտը տուզի, կոգոնես իր ուսկես չապով կես իրի, սերնին գողացել ես սիրտս, թալանել ես կեզ նով սիրածովը, վարանել ես հերիք է ինձ տանջես, ես ինչ անջիգյար ես, բայց մեկա դու իմ լավագույն ես, չեմ թողնի որ մնաս կյանքի սիրո ճամպին դու մենա, քեզ հետ սիրտս միշտ կապրի։